Ամենայնիվ ես կարծում եմ, որ իմ խոսքը շատ ավելի պրակտիկ կլինի եւ տեսականորեն այն միտքը, որ մտքերը, որոնք կարտահայտեմ, հաստատ ձեր կողմից ավելի կճոխացվեն նաեւ տեսական առումով։ Սկսենք նրանից, թե ինչու ենք առհասարակ այսօր խոսում սահմանադրական իրավունքների սահմանափակման մասին եւ առհասարակ ինչու է նման խնդիր ծագել։ Ստիպված եմ հողում անել նախորդ բաժինների բանախոսներին, որոնք ձեզ ներկայացրեցին մեր տեսակետից գործող իշխանության կողմից տարբեր հանցավոր դրսևորումներ, սկսած դավաճանությունից եւ այլն, եւ ձեզ ներկայացրեցին, թե ինչ ընթացքում են գտնվում այն հանցագործության մասին հաղորդումները, որոնք ներկայացվել են մասնավորապես դատախազության։ Ինչով է այս ամենին արձագանքում գործող իշխանությունը։ Ուզենք չուզենք, մեր խոսքը ցավոք սրտի համեմատա լինելու նաև քաղաքական գնահատականներով, որովհետև այսօր բոլոր իրավական պրոցեսները, որոնք այս շրջանակներում տեղի են ունենում, իրենք բխում են ուղիղ քաղաքականությունից։ Իշխանությունը փորձ է անում իրականացնել երկու բան. առաջինը՝ պահպանել իշխանություն, և երկրորդը՝ իշխանությունը պահպանելով թաքցնել այն ամենը, ինչ տեղի է ունեցել, ապահովել մի իրավիճակ, երբ օբյեկտիվ քննությունը բացառված կլինի եւ ճշմարտությունը հանրությունը երբեք չի իմանա, եւ այդ ճշմարտությունը բացահայտելու ուղղությամբ որևէ քննություն չի իրականացվի։ Այս ճանապարհին ինչի է դիմում իշխանությունը։ Իշխանությունը դիմում է մի մեթոդի, որին 2.5 տարվա մեջ լավագույնս տիրապետել է. Քրեական գործեր, քրեական հետապնդումներ, անձանց իրավունքների անհարկի սահմանափակումներ, այսինքն ռեպրեսիաների միջոցով փորձ է արվում իշխանության կողմից լրացնել անձանց, լրացնել բողոքի ձայնը, ապահովելով իր հետագա իշխանության մնալը, նպատակն էլ, ես արդեն ասացի, որպեսզի երբեք մենք իրականությունը մինչև վերջ չիմանանք։ Ինչ սահմանադրական իրավունքներ են հիմնականում խախտվում, բնականաբար ամենատեսանելին դա հավաքների ազատությունն է, որը սահմանափակում է իշխանությունը, մասնավորապես հավաքների վայրերից անձանց անիմաստ շատ ժամանակ անհասկանալի ընտրողականությամբ այդ բերման ենթարկելն է, որի անունը դնում են վարչական ձերբակալում և համապատասխան արձանագրություններ են կազմում։ Շատերս հետևում ենք այդ պրոցեսներին, տեսնում ենք, որ երբեմն բերման են ենթարկվում մարդիկ, որոնց առարկներում անգամ տեսականորեն, անգամ սխալ մեկնաբանման պարագայում որևէ վարչական իրավախախտում լինել չի կարող, այդ մասին պարոն Մելիքյանը ավելի մանրամասն կանդրադառնա, և իհարկե մենք այս հարցում ևս խտրական մոտեցում ենք տեսնում։ Երբեք չեք լսել դեպք, որ այսպես կոչված չակերտավոր վարչապետի էլի չակերտավոր կողմնակիցներ, որոնք ևս հավաքներ էին իրականացնում այն ժամանակ, երբ որ ըստ իշխանության հավաքները ապօրինի էին, որևէ մեկը բերման ենթարկվի կամ որևէ մեկը վարչական պատասխանատվության ենթարկվի։ Սա ինքնին խոսում փաստ է և վկայում է այն մասին, որ կա ակնհայտ քաղաքական ուղղվածություն և կա ակնհայտ քաղաքական նպատակ այդ հետապնդումներն իրականացնելու։ Սահմանափակվում է անձանց ազատության իրավունքը, ինչպես այդ վարչական ձերբակալումների հետ կապված, այնպես էլ քրեական հետապնդումների շրջանակում։ Հանկարծ ընդդիմության լիդերների մի շրջանակ հրճակվում է ապօրինի հավաք կազմակերպող, հանկարծ նրանք ձերբակալվում են և սկսվում է քրեական վարույթը։ Ընդ որում հետաքրքիր է, որ ես իմ պրակտիկայում առաջին անգամ եմ դեպքերի ականատես եղել, երբ որ քնիչները, ովքեր ձերբակալման իրավաչապությունը վիճարկելու դատական պրոցեսներին ներկա են լինում,
առավազն երկու դեպք եղավ, երբ որ մենք ձերբակալման բողոքը ներկայացրեցինք, հետո դատավորը ձայն տվեց քննիչին առարկություն ներկայացնելու, եւ երկու դեպքի ես եմ ականատես եղել, երբ որ քննիչները ուղղակի վեր էին գնում, կանգնում էին, ասում էին մենք ասելիք չունենք։ Քանի անգամ դատարանը հարցնում էր, թե առհասարակ չունեք ասելիք, մարդիկ ասում էին, չէ, չունենք, ինչ եք ուզում մեզնից, ու նստում էին։ Հետո դատարանը բնականաբար կայացնում էր այն որոշումը, որը պետք է կայացվի, որից հետո սկսվում էր հարցակումը կոնկրետ դատավորի կամ ընդհանուր դատական համակարգի վրա, թե տեսեք, տեսեք ինչ են անում, այս սևերին ձերբակալումից ազատում են, եւ այլն, եւ այլն։ Այնինչ ոչ մեկ այդ իրավական հարցերի մեջ չէր խորանում, որ անգամ օպոնենտ կողմը դատարանում ասելիք չէր ունենում, որովհետեւ իրականում ասելիք չկար։ Եղավ նաև հաջատեղյակ եք երևի մի գործ, որը այսպես անվանվեց պետական գործչի սպանության նախապատրաստություն եւ մինչ օրս քննվում է, անհասկանալի առասարակ ինչու է քննվում, եւ այդ գործի շրջանակներում նաեւ փորձ արվեց անձանց նկատմամբ կալանքները որպես խափան միջոց ընտրելու, բայց եւս անփառունակ վախճան ունեցավ, որովհետեւ Փարկասո դատական համակարգում այդպես էլ չգտնվեց որևէ դատավոր, որ կարողանար ստորագրեր այդ դատարկաբանության տակ։ Այս ամեն ինչը զուգորդվում է նաև մի եկուցերորդ հոդվածով նախատեսված իրավունքների սահմանափակմամբ, անհարկի խուզարկություններ, բացարձակապես անհիմն։ Ճիշտ է, հետո մենք պոստֆակտում իմանում ենք, որ շատ դատավորներ նաև այդ միջնորդություններն են մերժել, բայց կային նաև բավարարված միջնորդություններ, կային դատարանի կողմից կայացված որոշումներ, իմ կարծիքով բացարձակ անհիմն, որոնցով խուզարկությունները իրականացվում անձանց բնակարաններում։ Այս ամեն ինչը միայն ու միայն ահաբեկման նպատակ ունի, որը դրսևորվում էր նաև այդ խուզարկություններով։ Ես որպես պրակտիկ իրավաբան ասեմ, որ երբեմն այդ խուզարկության պրոցեսը շատ ավելի տհաճ է եւ զզվելի, քան օրինակ անգամ երրորդյա ձերբակալումը անձի, որովհետեւ միայն այդ պրոցեսին ներկա գտնվող անձինք են հասկանում, թե խուզարկվողի համար ինչ է նշանակում, երբ որ եկել են տունը խուզարկում են, տակն վրա են անում, դարակներ են բացում եւ այլն, շատ ժամանակ էլ այդ ամեն ինչը տեղի ունենում ընտանիքի անդամների, անչափահաս երեխաների ներկայությամբ։ Խուզարկությունից բխող եւս մի իրավունքի սահմանափակում է ծնվել, ես էլ նորություն է, որը դրսևորվում է սեփականության իրավունքի սահմանափակմամբ, բացարձակապես անհասկանալի, անիմաստ եւ անհիմն կերպով մարդկանց տրանսպորտային միջոցները արգրավվում են, քրեական գործով ճանաչվում են իրեն ապացույցներ ու հանձնվում են իբր ոստիկանությանը։ Երեք ավտոմեքենան կարա քրեական գործով իրեն ապացույց լինի առհասարակ, տեսականորեն շատ կարող են լինել նման իրավիճակներ, բայց եթե անձին մեղադրում են օրենքով սահմանված կարգի խախտմամբ հավաք կազմակերպելու մեջ, եւ օրինակ ինչ որ տեսանյութում երևում է, որ նրա մեքենան էլ է փողոցում կանգնած եղել, այդ մեքենան ինքնին որևէ ապացուցողական նշանակություն չի կարող ունենալ այն աստիճան, որ այն պահվի վարույթ իրականացնող մարմնի կամ իր ապա որևէ այլ մարմնի տրամադրության ներքո, որովհետև այդ մեքենայի հետ կապված այլևս որևէ քնչական գործողություն անելու չկա։ Նա փորձակնության օբյեկտեր չի կարող հանդիսանալ, որպեսզի ինչ-որ կերպ արդարացված լինի այդ սեփականության իրավունքի սահմանափակումը։ Բայց նաև այդ մեքենաներն են արգրավված, եւ այսօր էլ շատ կան դեպքեր, երբ որ մարդկանց տրանսպորտային միջոցները նրանց տիրապետումից դուրս են գտնվում, եւ որևէ պատճառաբանություն սրան չկա։ Այս կապակցությամբ եւս բողոքներ կան դատարաններում, բայց ցավոք սրտի այս են բողոքների շրջանակն է, որ դատարանների ծանրաբեռնվածության պատճառով երբեմն շատ տևական ժամանակ է դրանց քննությունը տեղի ունենում։ Հիմա ինչ անել էս իրավիճակում, ասենք որպես իրավաբաններ, որպես փաստաբաններ,
մեր գործիկակազմով պիտի շարունակենք պայքարել, բողոքարկել այս ապօրինի գործողությունները դատական ացաններում այս հարցը բարձրացնելով։ Իրավական առումով այլ բան անելու պարզապես չունենք։ Պարզ ասո, կարող ենք դրական գնահատել մեր դատական համակարգի պահվածքը այսօր։ Դատական համակարգը շարունակում է մնալ իր բարձրության վրա այս առումով, և քաղաքական իշխանությունների պատվերները քաղաքական հատկապես ենթատեքստ ունեցող այս գործերի շրջանակում չի կատարվում։ Սա է նաև պատճառը, որ ձեզ հայտնի շրջանակներ հատկապես վերջին օրերին սուր քննադատության են ենթարկում դատական համակարգը, սկսել են կրկին խոսել ինչ-որ վետինգների մասին, առանց անգամ հասկանալու, թե ինչի մասին են խոսում, բայց պարզ պատկերացնելի է, որ քաղաքական իշխանությունը և նրա արբանյակները չեն թաքցնում իրենց նպատակը, որն է, նպատակը կայանում է հետևյալում ունենալ կամակատար դատավորներից բաղկացած դատական համակարգ, որը պատրաստ կլինի դակել քաղաքական իշխանության ցանկացած որոշում։ Գիտեք, եթե հանկարծ դա հաջողի, ես արդեն չգիտեմ մենք ինչ անելիք առհասարակ այդ առումով կարող ենք ունենալ։ Եթե դատական պաշտպանությունից էլ զրկվեն անձինք, ում նկատմամբ ռեպրեսիաներ է ցանկանում իրականացնել քաղաքական իշխանությունը, մենք կհայտնվենք շատ ավելի վատ և անելանելի վիճակում։ Քաղաքական իշխանությունը չի հասկանում, որ ինքն էլ կհայտնվի անելանելի վիճակում, բայց դա իրավիճակը չի փոխում։ Ես ինչու եմ ասում, իրենք չեն հասկանում, որ իրենք էլ ծանր իրավիճակում կհայտնվեն, որովհետև ռեպրեսիաները, այդ սանձարձակ ռեպրեսիաները, որոնց դեմը այսօր դատական համակարգը փորձում է առնել, դրանք նաև նպաստում են նրան, որ հասարակությունում ծայրահեղ մոտեցումների դրսևորումներ դեռ մենք չենք տեսնում։ Եթե հանկարծ այդ բարիերն էլ վերանա և ռեպրեսիաները ամբողջ ծավալով սկսեն գործադրվել, բնականաբար լինելու է հակազդեցություն և լինելու է շատ դաժան հակազդեցություն, և այս կարևոր հանգամանքն է, որ քաղաքական իշխանությունը չի գիտակցում։ Ուստի ես կարծում եմ, որ մենք ստիպված նաև, բացի մեր կոնկրետ ֆունկցիան իրականացնելուց, կոնկրետ անձի իրավունքները պաշտպանելուց, ստիպված ենք լինելու կամա թե ակամա պաշտպանել նաև ընդհանուր դատական համակարգի իրավունքները, դատավորների անկախությունը։ Տարբերակ չունենք, ուզած չուզած դա էլ պիտի անենք, որովհետև ես համոզված եմ, որ մենք բոլորովս ամբողջ հասարակությամբ, հատկապես հասարակության գիտակից զանգվածով նահանջելու տեղ ցավոք սրտի այլևս չունենք, որովհետև զոհասեղանին անգամ ինչ-որ քաղաքական պայքարի հետ կապված հարցեր չեն դրված, զոհասեղանին դրված է մեր հայրենիքի ճակատագիրը, զոհասեղանին դրված է առհասարակ մեր երկրում ապագայում հանգիստ ապրելու մեր իրավունքը։